Հարությունյան ընդունեց մեզ, լսեց մեզ, գրեց մեր խնդիրների մասին, կհետևի մեր գրածդիմումներին, դատական նիստերին, մեզ պատասխան կտան, կոնտակտային համարներ վերցեցին, մեզանից մեզ կլսեն, հույսով ենք մեզ աջակցեն։ Իսկ ինչ մնում ահոտված փոխելու, նորից խաղում ենք։ Գործը քննելուն, որը տեսանյութերը նայելուն, դա արդեն դատարանի խնդիրն է, որով մենք էլի հույս չենք ունենում։ Այսինքն ձեր բավարարված չէ։ Ես անձամբ չէ։ Գործը ցույց կտա, մենք սպասենք դրան, գործը ցույց կտա, ժամանակը ցույց կտա, հուլիսի հոկտեմբերի 21-ին նիստը լինելու է, ըստ այդմ մենք կտեսնենք մեր հետագա պլանները։ Պատրաստվում ենք ակցիաները։ Լալա, ինչու Բավարարված չեմ այն հիմքի վրա, որ հոդված չի փոխվի։ Մինչև դատական նիստը, այդ ամեն ինչը դատական նիստի խնդիրն է, դատավորի խնդիրն է, դատարանի խնդիրն է։ Նախաքննական մարմինը արդեն ինչ արել չի արել, իր սև գործն արեց, մի կողմ քաշվավ։ Ես նույնիսկ բողոք բարձացրեցի, որ ինձ որպես վկայ է ներգրավել գործի մեջ, որում չեմ եղել, ընդհանրապես տեղյակ չեմ եղել գործի։ Ոնց դա նախաքննական մարմնի խնդիրն է։ Այսինքն ձեր հարցերին էական պատասխան։ Էական պատասխան կոնկրետ չստացա։ Այո, այո։ Ինչ եք պատրաստում անել հետո, շարունակելու եք ակցիան։ Անպայման շարունակելու ենք այնքան, մինչև հոդվածները փոխվեն։ Առաջին դատական նիստը։ Հոկտեմբերի 21-ին երրորդը արդեն դատական նիստն է, որքա առաջին։ Իննին բեմականացումն է դա։ Դատական նիստ չի, դա բեմականացում է ուղղակի։ Հավաքում են 100 հոգի ժողովուրդ, նստում են այնտեղ, 5 րոպե չեն գլսում, ոչ ժողովրդին են լսում, ոչ մեղադրյան են, ոչ պաշտպան են, ոչ մեկին չեն լսում, նիստը հետաձգվեց։ Եվ ժողովուրդ գնացեք տուն, նստեք այնքան նորմալացեք, տղաներն են այնտեղ։ Մինչև տեսնենք ինչ են անում։ Որպես դուժող իրանք դուժող չկան։ Իրանք ավելի լավ ու առողջ են, քան մեր տղաները։ Գալիս են դատական նիստ, հյուծված, սփռտնած, անգույն։ Աստված գիտի, ինձ ինչ ձև են ապրում։ Ոստիկանները չկան։ Մեկը մի շնորհություն ներկայացրեց, որ արձակուրդի մեջ եմ, չեմ կարող ներկայանալ։ Երկուսն էլ ընդ անհետացան դատական նիստի դալիճից, 5 վարկյան չտվեց, որ դուրս գանք, գոնե հարց տայինք, դուք դուժող եք, դուժող այսօր մենք ենք։ Մեր ընտանիքներով հանդերձ։ Անտեղ դուժող ես չեմ տենում, ոչ մեկին, ոչ։ Ես Լալա Բերեցյան եմ, Էդուարդ Ձերթունյանի կինը, մեզ ընդունեց Արսեն Հարությունյանը, դատախազի տեղական։